Angir Sasats. Անկեղծ ասած, այս ամենից ես հոգնել եմ։ Ես սիրելիս, որ քեզ սիրել և օգնել եմ, ձերք եմ պարզել, հույս եմ տվել, վատդ թողած լավդ թվել, հավատացրել, հավատացել, թե իմ առաջ դուր ես բացել, չտեսնված, չեղած մի դուր։ Սակայն ինչ եմ ես ստացել այդ ամենին իտրիտուր, անկեղծ ասած, ոչինչ չկա և ոչ էլ կար, անկեղծ ասած, դու բնավ էլ այն չես եղել, ինչ որ ես եմ կարծել երկար, ուր ես ասա դու ինձ մղել, ճիշտ ճամփից ես միայն շեղել, Սուտ խոստումով կապել ես ինձ, մանկան նման խապել ես ինձ, ու չես տվել ոչինչ, ոչինչ, իսկ այն, ինչ որ ինձ ես տվել, արժանի չէր ոչ քեզ, ոչ ինձ, անկեղծ ասած քո տվածից ես հոգնել եմ, ինքդ գիտես որքան ձգտել ու տքնել եմ, որ դու նման լինես իմ երազին, իսկ դու գիտես, ինչ դուրս եկավ, տղան հասավ իր մուրազին, դուք էլ հասնեք ձեր մուրազին, հեքիաթ նայո միտքս ընկավ, դու հեքիաթում հրաշք աղջիկ, այն ինչ կյանքում ինչ որ չխչիկ, որ ոչ թրչուն, ոչ էլ մուկ է, անկեղծ ասաց, զուր էր ամբողջ ես աղմուկը, Անկեղծ ասած, նեղանում ես թե լրջանում, մեկ է հիմա, էլ չեմ գցի ինձ ծար ու ձոր, անկեղծ կասեմ հեքիաթն ինչով է վերջանում, ցած է ընկնում երեք խնձոր, մեկ ասողին, մեկ լսողին, մեկ էլ ինձպես գիշեր ու զոր հիմարաբար սպասողին, անկեղծ ասած հեքիաթներից ես հոգնել եմ։